Հիմա չկա, չէ, որևէ, այսպես ասենք, տրամաբանություն, որ ինչ որ մի քանի ամիս հետո այն մարդիկ, որ այսօր քվեարկել էին քաղաքացիական պայմանագրին թիմ ընտրությունների ժամանակ, կամ այն մարդիկ, որոնք այսօր պատրաստ են քվեարկել ԿՊ-ի օգտին, վաղը մյուս օրը կասեն, չէ, այդ տարբերակը չի կարող լինել։ Եվ հիմա անցնենք մյուս բանին, ճամբարին։ Նախկին իշխանությունները, այսինքն ակնհայտ է այստեղ էլ, որ կան մարդիկ, որոնք Սերժ Սարգսյանի թիմակիցներն են, կամ թիմակիցների օգտին, կամ չգիտեմ, այդ թիմի ջատագովներն են, կամ սիմպաթիա ունեն նրանց նկատմամբ, եւ կան մարդիկ, որոնք հիմնականում Ռոբերտ Քոչարյանի եւ նրա թիմի կողմից, նրա թիմի նկատմամբ ունեն սիմպաթիա։ Իրար միջև կա որոշակի մրցակցություն, որովհետեւ այդ, այսպես ասենք, հա, նախկին իշխանությունների ճամբարի մեջ այնուամենայնիվ կան չկողմնորոշված մարդիկ, որոնք կարող է եւ օրինակ այս կամ այն պարագայում քվեարկեն կամ օրինակ Սերժ Սարգսյանի թիմի օգտին կամ Ռոբերտ Քոչարյանի թիմի օգտին։